Ողջույն, սկսում ենք Պարադիգմը, ես քաղաքագետ Գևորգ Մելիքյան եմ, իսկ այսօրվա իմ զրուցակիցն է ազգային ժողովի երկխմբակցության պատգամավոր Հայկ Կոնջոյանը, Հայկ, ողջունում եմ ձեզ։ Երեք միաձայն ազգային ժողովի արտահերտ նիստում ընդունվեց օրինագծերի մի փաթեթ, որը վերաբերում է ընտրախախտումների համար պատժամիջոցների խստացմանը։ Ճիշտ է։ Փորձենք մանրամասնել եւ ինչքանով սա կարող է նպաստել, որպեսզի այս անգամ երևի ավականները, հա, դա վերաբերում ավական ընտրություններին եւ մասնապես նաեւ արտահերձ ընտրություններ, որոնք կլնեն, հուսանք կլնեն խորհրդանական ընտրությունները շուտով, դրան եւս պետք է վերաբերի։ Ինչ է դա նախատեսում, ինչքանով է այն նպաստելու տեխնիկապես ընտրախախտումների եւ ընտրակաշարքների, հա, բաժանման փաստի նվազեցմանը եւ նաեւ ինչպես է դա կարողանալու կրթել, թե դա կապ չունի, այսինքն դա արդյոք բերում է նման քաղաքացին կրթել կամ հնարավորություն տալ գիտակցել, որ չի կարելի վերցնել ընտրակաշարքը։ Ինչ բաղադրիչներ ունի այս օրնագիծը։ Նախ պիտի ասել, որ նախկինում եւս ընտրակաշարքի համար սահմանված, այսինքն քրեական օրենսգրքում կային պատասխանատվության տարբեր մեխանիզմներ, սակայն այս օրենքով, օրենքի փաթեթով ավելի համալիր մոտեցում է ցուցաբերվում եւ պիտի նախշեշտել, որ այստեղ խոսքը գնում է հանցավոր ճանապարհորդության ընդրության արդյունքների վրա ազդեցություն ունենալու երեք հիմնական մեխանիզմների վրա, մեկը հենց բուն ընտրակաշարքը, մյուսը բարեգործության տեսքով ընտրակաշարքը եւ հաջորդը ընտրության ադմինիստրատիվ ռեսուրսի միջոցով ծառայական տարբեր գործոններով, չգիտեմ, ֆիզիկական վախի միջոցով մարդկանց ընտրության վրա ազդելը, շանտաժը եւ այլն, եւ այլն, ինչ որ մենք միջով այժմ տեսել ենք, որովհետեւ մինչ այժմ Հայաստանում ընտրությունները հիմնականում կեղծվել են այդ երեք մեթոդների շնորհիվ, հա, ընտրակաշարք, ադմինիստրատիվ ռեսուրսի գործադրում եւ բարեգործության միջոցով ընտրակաշարք, հա, թաքնված ընտրակաշարք, այսպես ասած։ Եվ այս նախագծով, այս օրենքով առավել խիստ պատժամիջոցներ են սահմանվում, եթե նախկինում մի շարք հարցերի վերաբերյալ կային վարչական նախատեսումներ, միայն վարչական պատասխանատվություն, ապա այժմ արդեն քրեական պատասխանատվություն է նախատեսվում ազատազրկման տեսքով, եւ շատ կարեւոր է, որպեսզի օրենքն ընդունվեր մինչև ավական ընտրությունները, որպեսզի մենք կարողանայինք նաեւ այդ կարգավորումները տարածել ավական ընտրությունների վրա, ուստի օրենքը արդեն իսկ ուժի մեջ է, ահա, ընդունվելուց հետո, եւ կարծում եմ, որ բոլորիս վրա մեծ պատասխանատվություն կա եւ քաղաքական ուժերի եւ պետական ինստիտուտների եւ մեդիայի եւ ընդհանրապես քաղաքացիական հասարակության ինստիտուտների վրա մեծ պատասխանատվություն կա։ Հնարավոր է արագ այս ինֆորմացիան տարածել հասարակության տարբեր շերտերի մոտ, հնարավորինս համակողմանի մարդկանց բացատրել եւ ներկայացնել այս ամենը, բայց ես կարևորում եմ հատկապես այն հանգամանքը, որ ընտրակաշարք տվողի, այսինքն հիմնական աղբյուրի, աղբյուրին է նաև վերաբերում այս օրենքը, որովհետև շատ հաճախ մենք նախկինում նաև ընդդիմությունը, քաղաքացիական հասարակությունը խոսել, քննադատել է ընտրակաշարքի երևույթը, սակայն առավելապես ազդեցության ռեսուրսը եղել է հանրության հետ աշխատանքներում, որովհետև մենք կարող ենք հանրությանը համոզել, մարդկանց համոզել, որ ընտրակաշարք չվերցնեն, որովհետև ընտրակաշարք տվողներին համոզելը մենք տեսնում ենք, որ կարծես դու խոսում ես պատի հետ, այսինքն անընդհատ ոչ մի փոփոխություն չկա, այժմ արդեն հենց ընտրակաշարք տվողների առաջարկողների մասով էլ նախատեսվում են խիստ պատիժներ, եւ ես կարծում եմ, որ դա շատ կարեւոր է եւ շատ կարեւոր ելակետ կարող է լինել ապագայի համար։ Դուք նշեցիք 3 այսպես ասած հարցություններ, արդյոք դուք միտումնավոր մոռացա կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Ոչ, որովհետև տեսեք, կենտրոնական նախագծի փաթեթը ըստեյության չէր վերաբերում կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ այդ կարգավորումների խախտումների, դուք ասում եք, այո, ընտրակաշարք այնտեղ այդտեղից դուրս է։ Տեսեք, օրինակ նախկին տարին, նախկին ընտրությունների ժամանակ, կոնե նախորդ երկու ընտրությունների ժամանակ, ավականու եւ պարլամենտական ընտրությունների ժամանակ, ընտրախախտումների շատ չնչին տոկոսն է տեղի ունեցել տեղամասային ընտրական հանձնաժողովում կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովում։ Այսինքն վերջին նկատում եք ամբողջ ընտրություններում։ Իհարկե, նախկին ընտրություններում 90-ականներից սկսած, երբ որ սկսեցին կեղծվել ընտրությունները, կային նկարչություններ, կային, ասենք, քվյատուփը գողանալ, հոսանքները անջատել, մարդկանց պարզապես գողանալ եւ այլ եւ այլ, այդ վայրի բարբարոսական ժամանակներն էլ են եղել, հետո ընտրակեղծարանները եւս կատարելագործվեցին, ինքնակատարելագործվեցին եւ սկսեցին
արդեն մենք եկանք վերջին ընտրություններում մի հանգրվանի, որտեղ ընտրախախտումների առօրյա բաժինը տեղի էր ունենում ընտրատեղամասից դուրս։ Ընտրատեղամասում, օրինակ, նախորդ ընտրություններում ելքդաշ ինքը կարողացավ ապահովել գրեթե բոլոր ընտրատեղամասերում վստահված անձինք, կային նաև դիտորդներ, քաղաքացիական հասարակությունն ավելի այդ իմաստով ակտիվ էր եւ ավելի զարգացած էր եւ ըստ էության մենք կարողացանք չեզոքացնել հենց բուն ընտրատեղամասում ընտրախախտումները, որտեղ մենք կարողանում ենք վերահսկել։ Հիմնական ընտրախախտումը տեղի էր ունենում ընտրատեղամասից դուրս, երբ որ մարդկանց առաջարկվում էր գումար, երբ որ մարդկանց աշխատանքի վայրում սպառնում էին, որ աշխատանքից կզրկեն իրենց։ Մասնակցել էին հավաքում։ Այո, այսինքն մենք կարող էինք վերահսկել ընտրատեղամասը, որը սահմանափակ տարածություն էր եւ մեզ տրված էր օրենքով մի շարք գործիքներ, բայց մենք չէինք կարող վերահսկել մարդու տունը, շքամուտքը, որտեղ որ, ասենք, չգիտեմ, այդ փող բաժանողը դուրս թակում է, մտնում է տուն, գումարը տալիս եւ դուրս է գալիս, հա։ Այստեղ կամ վախացնում է եւ այլն։ Այսինքն, այստեղ վերջին երկու գոնե առնվազն երկու ընտրություններում ես կարող եմ ասել, եւ դա բազմիցս փաստվել է, որ ըստ էության ընտրախախտումների շատ չնչին տոկոսն են տեղի ունեցել տեղամասային ընտրական հանձնաժողովում կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովում, որտեղ մենք կարողացել ենք կազմել, այսինքն մենք հետևել ենք, մոնիտորինգ ենք արել, վերջում արձանագրությունները կազմել են, քաղվածքները վերցրել ենք, ունեցել ենք մեր ձեռքի տակ հստակ փաստեր։ Մենք այո, մենք կարողացել ենք, ես կարող եմ վստահաբար ասել, որ մենք նախորդ երկու ընտրություններին կարողացել ենք այնպես անել, որ մեզ տրված քաղաքացիների յուրաքանչյուր ձայն մենք պահել ենք։ Այլ բաց չի նշանակում, որ իրականությունը ամբողջովին արդարացել է։ Իհարկե, մենք նաև նախորդ ընտրությունների ելքդաշինքի հետ ընտրական հայտարարության մեջ հստակ նշված է, որ տեղի են ունեցել ընտրակաշանքի բաժանման մասսայական դեպքեր։ Այսինքն, եթե եղել է որոշակի համամասնություն, հա, ընտրությունների տեղամասերում գրանցված արդյունքների, ապա դա նրանից չէ, որ քաղաքացիներն իսկապես իրենց արդար կամքով եկել եւ քվեարկել են այդպես, այլ դա նրանից է, որ քաղաքացիների մի զգալի մասը եկել եւ քրվարկել են ընտրակաշարքի ադմինիստրատիվ ռեսուրսի ճշմարան ներքո։ Այսինքն, ամեն դեպքում ընտրությունը կեղծվել է, սակայն ընտրությունը նախորդ երկու ընտրությունների բարգայում առավելապես կեղծվել է ընտրատեղամասից դուրս, որտեղ որ մենք չունենք լծակնել վերահսկելու, վերահսկողը պիտի լիներ ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, բայց քանի որ այդ կառույցները գտնվում էին նախկին ռեժիմի կրնկի տակ եւ սպասարկում էին նախկին ռեժիմի քաղաքական տնտեսական շահերը, հետեւաբար չէին կարող հայկացես հիմա այլևս չեն սպասարկում, իրենք ամբողջովին մաքրվեցին, դարձի եկան, դարձան լավը եւ այլևս որևէ ձեւ չեն աջակցելու, չեն աչք չեն փակելու կամ որևէ ձեւ չեն ուղակի ծածկադմփոցանելու այս կամ այն դեպքը, որ կարծանագրի, վստահ ենք, որ կլինեն, այսինքն ընտրախախտումներ միշտ լինում են բոլոր երկրներում։ Ինչպես ենք մենք վստահելու նորից այդ նույն մարմինները, որտեղ որ գլոբալ առումով այնպես չի, որ բարեփոխումների մեծ ալիք է անցել, նույն մարդիկ են գրեթե, եթե չեմ սխալվում, ինչպես ենք վստահելու այդ մարմիններին։ Տեսեք, մարդիկ կադրային իմաստով հիմնականում, հա, համակարգում նույնն են մնացել, սակայն կարևոր օղակներում, ղեկավար օղակներում փոխվել են որոշում կայացնողները, եւ վերջին մի քանի ամիսներին թե ազգային անվտանգության ծառայության, թե ոստիկանության գործողությունների արդյունքում մենք նկատել ենք, որ հանրության մեջ նաև այս կարուսների նկատմամբ վերաբերմունքն է ակնհայտ փոխվել, եւ դա միանշանակ նկատելի է, հա, թե ոստիկանության, թե ճանապարհային ոստիկանության, թե նաև ազգային անվտանգության գործողությունների արդյունքում հասարակության մեջ այս ինստիտուտների նկատմամբ վստահությունը մեծացել է, եւ ես կարծում եմ, որ այդ որ դրա տակ իսկապես հիմքեր կան, քանի որ այսօրվա իշխանությունը, բարձրագույն իշխանությունը քաղաքական պատվեր չի տալիս ուժային կառույցներին, քանի որ այսօրվա իշխանությունը բարձրագույն իշխանությունը ներգրավված չի կոռուպցիոն մեխանիզմների մեջ եւ ներգրավված չի ընտրակաշարքային մեխանիզմներով ընտրությունների արդյունքները ձևավորելու մեջ, հետեւաբար այնպիսին, ինչպիսին որ բարձրագույն իշխանությունն է, հենց նման չակերտավոր պատվեր պիտի իրականացնի նաեւ ուժային կառույցը, հա, եթե բարձրագույն իշխանության պատվերը, օրենքը, օրենքի գերակայությունը պահելն է, ինչ որ նախատեսված է համանուսամբ եւ օրենքներով, ապա այդ
պատվերը պիտի իրականացնի նաև պիտի իրականացնեն ուժային կառույցները եւ ես վստահ եմ որ այս ընտրություններում այդ կառույցները պատշաճ կերպով կվերահսկեն եւ կանեն հնարավորինս որպիսի ընտրախախտումներ չարձանագրվեն մյուս կողմից պիտի նշել որ նաեւ այս օրենքի ընդունումից հետո դեռ դրանից առաջ կանխատեսելով արդեն այն ուժերը որոնք որ ավանդաբար հա դիմել են ոչ օրինական միջոցների արդեն կան մամուլում եւ տարբեր այսպես հարթակներում տեղեկատվություն որ փորձում են ընտրակաշարքի նոր մեխանիզմներ գտնել եւ այլն ես կարծում եմ որ նաեւ իրավապահ մարմինները այս ինֆորմացիային բնականաբար տիրապետելով կզբաղվեն եւ կփորձեն կանխարգել ես իմ հաջորդ հարցը ես դա պիտի լիներ եւ կլինի ինչպեսի նոր ընտրախախտումներ կարող են լինել մարդկանց ընդունել աշխատանքի 1 ամսով 2 ամսով միգուցե կամ ինչ որ այլ անվանտակ այդ գումարները բաժանել ի վերջո հնարավոր է այսօր շատ եւ շատ այլ ձևերով մարդկանց գիտեմ 1 ամսով պայմանագիր կնքել ծառայությունների մատուցման ինչ որ մի բան դրատակ գրանցել որ մարդը ենթադրենք ինչ որ ծառայությունն է մատուցել եւ այլն եւ արդյունքում նորից էլի տալ այդ գումարները բայց ավելի միգուցե վերահսկելի կամ այո ամեն ինչ կարող է թափանցիկ լինել այս մարդը մեզ մոտ է աշխատում կամ ծառայությունը մատուցում իրեն տալիս են գիտեմ 100,000 դրամ ամսական ինչն է խնդիրը այդտեղ բնականաբար արդեն նշեցի որ կատարելագործվող նոր մեխանիզմների մասին են սկսել մտածել եւ դա նախորդ անգամ ես մի առիթով ասացի որ երբ որ մարդու օրգանիզմում ինչ որ վիրուս է լինում եւ տեղամիջոց են գտնում հետո վիրուսը մուտացվում է եւ պիտի նոր տեղամիջոց գտնես Հիմա այդ վիրուսը ընտրակաշարքի տեսքով մենք այս օրենքի միջոցով փորձեցինք գտնել այդ դեղամիջոցը, բայց բնականաբար այդ վիրուսը պիտի մուտացվի եւ արդեն սկսել է մուտացվել եւ մենք պիտի գտնենք նոր դեղամիջոց։ Դա բոլորիս քաղաքական ուժերի, օրենսդիրների, իրավապահ մարմինների համար կարեւոր մարտահրավեր է։ Եվ կարծում եմ, որ ես հույս հայտնեցի նաեւ իմ խոսքում, որ իրապա մարմինները տեղյակ են այս ամենի մասին եւ մշակում են համապատասխան մեխանիզմներ, թե ինչպես կարելի է դրանց դեմ կանխարգելիչ միջոցներ գտնել, որովհետեւ դուք ճիշտ եք, այսինքն թվում է, թե իրականում ամեն ինչ օրենքի սահմաններում է, սակայն իրականում սա նորից տրոյական ձի է, թաքնված ընտրակաշարք, որը ուղարկված է մեր պետության, մեր ժողովրդավարության կազմակերպման նպատակով։ Հետևաբար մենք պիտի դրանով զբաղվենք եւ կարծում եմ, որ այս փոփոխություններից հետո պիտի շատ կարեւոր անելիք ունի եւ կարծում եմ երկարաժամկետ իմաստով ամենամեծ անելիքը հենց քաղաքացունն է։ Մենք պիտի կարողանանք համազգային կոնսենսուս ստեղծել այն հարցի շուրջ, որ ընտրակաշարքը անընդունելի է։ Եվ ցանկացած, այո, ցանկացած դրսևորումով։ Եվ ընտրակաշարք բաժանող անձնավորությունը պիտի նույնացվի հասարակական բարոյականությունը ոտնահարող ցանկացած անձի հետ, հա, ինչպիսի մարդիկ կան մեր երկրում, որոնց որ անկախ ամեն ինչից հասարակությունը փախարակում է, հասարակությունը, չգիտեմ, ատելությամբ է նրանց վերաբերվում, հասարակությունը նրանց չի ընդունում։ Ահա պիտի հայտնաբերել այդ արարքները եւ դրանց հետ նույնացնել նաեւ ընտրակաշարքը։ Հնչեց մի միտք ազգային ժողովի քննարկումների ժամանակ, որ ընտրակաշարքը ամբողջովին կարող է արգոմատախիլ լինել, եթե հասարակությունը սոցիալապես ավելի լավ ապրի։ Սա համաձայն է այս ձևակերպման հետ, այսինքն որպեսզի մենք կարողանանք ամբողջովին իրեն արմատախիլանել, ոչ միայն դրսից պետք է ինչ որ, այսինքն որևէ օրենքի սահմանում ինքը պետք է վախենա կամ ուղղակի չկարողանա վերցնել այդ ընտրակաշարքը, այլ դրա կարիքը պիտի չունենա։ Եվ ի՞նչ դա կաշարք է։ Չէ, կաշարքի ձև է։ Ինչի համար է, ասում դա հարցի մի կողմն է։ Ինչպես անել, որ մարդը չվերցնի կաշարք եւ առաջարկներ թերևս միշտ լինելու են։ Մենք պիտի հասկանանք, որ առաջարկները ավելի դինամիկ են, քան մարդիկ, որոնք որ մարդիկ, չնայած այդ թեման է միշտ ասվում է, արդյոք կա առաջարկ հետո պահանջարկ, թե կա պահանջարկ հետո առաջարկ, բայց կարծում եմ ավելի շատ առաջարկում են, որից հետո մարդիկ ասում են լավ, եթե առաջարկող չլինի, մարդիկ չեն վառելու օլիգարխներին, որ իրենց գումարները իրենց կարշարք առաջարկեն։ Բայց կարող են նաև ասել, ենթադրենք, եթե գումար տակ, մենք կընտրենք ձեզ, բայց ինչպես անել, որ մարդը այդ կաշարքի անհրաժեշտությունը չունենա, ինչպես ոստիկան, ինչպես բժիշկ, ինչպես ուսուցիչը։ Տեսեք, շատ ակնհայտ է, որ ընտրակաշարքը ժողովրդավարության ճշնամին է, որովհետև կեղծում է պետության, ժողովրդավարության, ժողովրդավարական պետության, հա, այդ կառույցը խարխլում է։ Ինչ է ասում համանրության ամենա ֆունդամենտալ հոդվածը, Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ընտրակաշարքը ոտնահարում է
սահմանադրության հիմնարար հոդվածը եւ ձևախեղում է պետությունը եւ պետությունը դարձնում է բոլորովին այլ տիպի պետություն։ Հա, հետեւաբար ինչ անել, որ ժողովրդավարությունը եւ պետությունը կայանա ընտրակաշարքի բացակայության պայմաններում։ Բոլորիս հայտնի է, որ ժողովրդավարության ամենակարևոր հենասյուներից մեկը միջին խավն է։ Այն խավը, որը բարեկեցիկ է, այն խավը, որը իր բարեկեցությունը ձեռք է բերել այդ պետության հենց այդ կարգի պայմաններում, հենց այդ պետության պատճառով, այն խավը, որի վրա հենվում է ժողովրդավարությունը, որը որ ֆինանսապես անկախ է եւ լինելով ֆինանսապես անկախ չի ենթարկվում տարատեսակ լծակների գործադրմանը եւ չի մանիպուլացվում այս կամ այն մարդու կողմից, նրան հնարավոր չէ շահագրգռել եւ նաեւ արժանապատվությունը պահում եւ նրան հնարավոր չէ շահագրգռել այս կամ այն գումարով, որովհետեւ տեսեք, ժողովրդավարությունը չի հենվում աղքատների վրա, ժողովրդավարությունը չի հենվում նաեւ օլիգարխների եւ մեծահարուստների վրա, ժողովրդավարությունը հենվում է միջին խավի վրա, որովհետեւ ժողովրդավարության ստատուս քվոյի պահպանման գլխավոր շահառուները միջին խավի ներկայացուցիչներն են։ Հիմա մենք ինչ պիտի անենք, մենք պիտի ստեղծենք այնպիսի հասարակություն, այնպիսի պետություն, որտեղ ֆինանսապես կայուն, ֆինանսապես անկախ միջին խավ ձևավորենք, որին որ հնարավոր չլինի կաշառել 10000 դրամով, 20000 դրամով, 100 կամ 200 դոլարով, որը բացի իր ֆինանսական կայունությունը ձեռք բերելուց նաև ժամանակ կունենա մտածել իր կրթության մասին, ժամանակ կունենա մտածել ավելի բարձր գաղափարների եւ արժեքների մասին, որովհետեւ պետությունը, պետականությունը դրան գաղափարներ են, որոնք որ ավելի բարձր են գտնվում Մասլոուի բուրգում, քան թե ֆինանսական պահանջմունքները, անվտանգությունը, քաղցը եւ մնացած այլ բաները։ Հետաբար, եթե մենք չենք կարողանում քաղաքացուն ապահովել իր առաջնային պահանջմունքներից, բայց անընդհատ պահանջում ենք, որ նա մտածի վեհ գաղափարների մասին, մենք ունենանք այն վիճակը, ինչ որ ունեցել ենք նախկինում, հա, մենք խոսում էինք խրատական տարբեր, չգիտեմ, տեսահոլովակներ էինք նկարում, որ ինչքան վատ է ընտրակաշարքը, սակայն մենք ամեն անգամ գնում եւ բախվում ենք նույն պատին, որովհետեւ այո, հանրության մի մասը փոքրատիվ հատվածը, հա, նախորդ ընտրություններում ընդամենը 7.5%-ը ես կարող եմ մեր մասով ասել, հա, որ ընտրեց Ելգդաշինքին, որը դուրս էր եկել այդ ընտրակաշարքային պայմանավորվածություններից, բայց մի զգալի հատված էլ չէր կարողացել դուրս գալ եւ դա նաեւ պայմանավորված էր նրանց սոցիալական ծանր վիճակով։ Հետեւաբար մենք պետք է կաշարքը գայթակղիչ պիտի չլինի։ Իհարկե, կաշարքը պետք է կորցնի իր գայթակղությունը եւ իր իմաստը, հա, մարդը պիտի նայի դրան եւ ուղակի անցնի, որովհետեւ դա իր համար հետաքրքիր չի։ Հետաքրքիր է, ասենք օրինակ, եթե դուք գնում եք, չգիտեմ, խանութ եւ տեսնում եք մի, ասենք, կոշիկ, որ ձեզ ընդհանրապես դուր չի գալի, դուք ուղղակի անցնում եք դրա կողքով, հա, բայց եթե մենք ընդհանրապես կոշիկ չունենանք եւ տեսնենք նույնիսկ ամենավատ կոշիկը, մենք ստիպված դա կվերցնենք եւ կհակնենք, հա, եթե նույնիսկ մեր ոդքերը դրանից ցավան։ Պարադիգմա պիտի փոխվի։ Այո, այո։ Ահա ինչպես եղավ, որ բոլորը միաձայն ընդունեցին այս օրինագիծը, սա արվում է նրա համար, որպեսզի կասկածներ չառաջանան, որ ենթադրենք ինչ որ կուսակցություններ ժամանակին ներգրաված են եղել եւ հիմա կարծեք թե այլևս ներգրաված չեն, ինչպես եղավ, որ բոլորը միաձայն ընդունեցին։ Նախ, մինչեւ ընդունելը առաջին ընթերցման ժամանակ հանրապետական կուսակցության ներկայացուցիչները ունեին որոշակի նկատառումներ իրավական մասով եւ այդ նկատառումները փարատվեցին եւ կառավարությունը ի պատիվ իրեն նաեւ ընդունեց, ընդառաջ գնաց այս քննադատություններին եւ փոփոխություններ եղան ու արդեն նաեւ հանրապետականները միաձայն, հա, այսպես կողմ քվեարկեցին։ Սակայն այստեղ կա նաեւ շատ կարեւոր մեկ այլ հանգամանք, որ մենք գտնվում ենք այնպիսի պայմաններում, որտեղ որ քաղաքական այնպիսի իրավիճակում, որտեղ այդ իրավիճակը հաշվի չառնել հնարավոր չէ։ Եվ քաղաքական ուժերը, նույնիսկ այն ուժերը, որոնք որ նախկինում այդ բոլոր process-ների մեջ ներգրաված են եղել, պարզապես չեն կարող հաշվի չնստել նոր իրողությունների հետ, եւ նրանք ստիպված են նոր իրողությունների պայմաններում հաշտվել դրանց հետ, նպաստել այդ իրողությունների կայացմանը եւ արդեն խաղալ նոր խաղի կանոններով, որովհետեւ արդեն իրենց ցանկությամբ, իրենց քմահաճույքով չեն, որ խաղի կանոնները սահմանվում են։ Դրանք արդեն սահմանվում են օրենքի տարին համապատասխան, սահմանվում են ժողովրդավարության ոգուն համապատասխան։ Հետևաբար ես կարծում եմ նաեւ եւ բնականաբար նաեւ ձեր դիտարկումը կա, որովհետեւ յուրաքանչյուր ոգ, որ կանգներ եւ ասել ես դեմ եմ օրենքին, կստացվեր, որ նա կողմ է ընդրակաշարքին։
նաև բնականաբար այդ հանգամանքը կար, մենք չենք կարող դա հաշվի չառնել, մանավանդ որ օրենքը բավական հղկումներից հետո օրենքը բավական լավ օրենք է, ես կարծում եմ, եւ շատ ճիշտ եւ շատ տեղին օրենք է, ուստի այդ օրենքին, այդ լավ ճիշտ տեղին օրենքին, արդյունավետ օրենքին դեմ կարելի է արտահայտվել միանային պայմաններում, եթե ոտնահարվում են քո շահերը, այսինքն ընտրակաշարք բաժանելու շահերը։ Այո, շնորհակալ եմ այս քննարկման համար, փորձեցինք դինամիկ ձևով, շատ չեմ ուզում լայնացնել, երկարացնել, շատ բաներ կա խոսելու, բայց բավարարվենք հասկանալ հաջորդ անգամ։ Շնորհակալություն շատ։ Ես շնորհակալ եմ նաև հեռուստադիտողներին մեզ հետևելու համար առայժմ։